Ձեզ դեպի մեծ ռինգ հաղորդաշարի հարգելի հետևորդներ։ Այսօր դեպի մեծ ռինգ հաղորդաշարը ձեզ համար պատրաստել է Ղուլինյան սպորտ մենեջմենտի կազմակերպած պրոֆեսիոնալ մենամարտեր MMA և KAMEK կանոններով, որը կմեկնաբանենք իմ հյուրի հետ։ Իսկ այսօրվա իմ հյուրն է Ring Armenia ակումբի հիմնադիր Հրաչ Ազիզյան։ Բարև ձեզ, պարոն Ազիզյան։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեր հաղորդաշարը։ Շատ ուրախ ենք, շատ մեծ պատիվը գտնվելու ձեր հաղորդաշարում։ Նմանատիպ հաղորդաշարով մենք հնարավորություն ենք տալի մեր մարզիկներին դեպի մեծ ռինգ, հա, ավելի առաջ շարժվելու և ավելի մեծամեծ հաջողություններ ունենալու համար։ Դե ինչ, սկսենք առաջին մենամարտը ու տեսնենք, թե Կապուտ Անկյուն ով է գալիս։ Գալիս է Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչ, Կապուտ Անկյան ներկայացուցիչ, Ամին Ֆայադի, Իրանի Իսլամական Հանրապետություն։ Ահա տեսնում ենք, նրա ուղեկցում են իր ընկերները և իրենց ընտրած երաշտության տակ։ Իրանի Իսլամական Հանրապետությունը, պարոն Ազիզյան, նրանք դուրս են գալի իրենց քաղաքի երաշտության տակ, ամենքն իրենց քաղաքի երաշտությունն են ներկայացնում դեպի մեծ ռինգ դուրս գալուց։ Ահա տեսնում ենք մարզիկին, նրա մարզիչին, որ ուղեկցում են նրանց։ Մենամարտը կմենամարտեն MMA-ի մարտարվեստի կանոններով, այսինքն կանգ դիրքից հարվածներ, գցումներ, գետնի խեղտող ջարդող և հարվածի հնարքներ։ Իսկ հիմա ներկայացնում են Կարմիր Անկյան մարզիկին, Միհրան Մանուկյան։ Ահա տեսնում ենք Միհրան Մանուկյանին ուղեկցում են նույնպես իր ընկերները ու իրենց ընտրած երաշտությունը ուղեկցում են դեպի ռինգ։ Եթե նկատել եք, մեր հայ մարզիկներն էլ, հա, ոնց որ ամեն մեկ ընտրած մեր հայրենասիրական երգերն ունեն հիմնականում, այսօր ոնց նայում ենք մարզիկների համարյա, թե 90%-ը հայրենասիրական երգերի ներքո են բարձրանում դեպի ռինգ, ինչը շատ ողջունելի է։ Իհարկե, քանի որ մեր հայ ազգը տեսավ 44-օրյա պատերազմը ու ավելի շատ հայրենասիրական երգերով ուղեկցում են մեր մարզիկներին։ Մի երկու խոսքով կուզեմ Մուայթայի մասին խոսենք, քանի որ MMA-ում Մուայթայի մարտարվեստը շատ ակտիվ է կանգ դիրքից աշխատելուց։ Շատ բարի խոսենք, հա, ուրեմն հիմնականում ինչը կանգ դիրքից MMA-ում ինչպես կարող է օգտակար լինել Մուայթայի մարզաձևը, որտեղ Մուայթայում կան շատ հրաշալի ծնկի և արմունքի հարվածներ, ինչը որ կարող են շատ ծանր վնասվածքների բերել, միջև անգամ նակաուտի, հա, հարվածները։ Այդ իսկ պատճառով հիմնականում Մուայթայը շատ է օգտում MMA-ի մարզաձևում։ Ահա տեսնում ենք Միրանը լավ low kick հարվածով մոտիկացավ և փորձեց գցում անել, թեկուզ ինքը ընկավ, կարելի ասած, երկրորդ համարի տակ, բայց լավ բռնվածք ունի, չի թողում Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչ Ամիր Ֆայադին ակտիվ աշխատել, նրանց կենտրոն են բերում, որ շարունակեն նույն դիրքով։ Ահա տեսնում ենք նրանց դիրքը նույն ձևի, նույն տիպի արեցին կենտրոնում ու ռեֆերիի հրահանգով կսկսեն շարունակեն մենամարտը։ Ահա սկսվեց մենամարտը, հարվածներ կողային, իսկ Միրանը պաշտպանվում է, որ գլուխը չկարողանա բարձրացնի, քանի որ կարողացավ գլուխը ազատել, նա տեսադաշտը կուժեղանա։ Եթե նկատեցիք, հենց առաջին իսկ հարվածից, հա, low kick-ից, որը որ հիմնականում Մուայթայի, հա, այսպես ասած կարելի ասել, մի քիչ թակավորական հարված է համարվում, սկսվեց հարվածը հենց մենամարտը low kick հարվածից, ինչը շատ ցնցող էր։ Տեսնում ենք, այո, խեղտող հնարք կատարեց Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչը, իսկ Միրանը ճիշտ ժամանակին, կարելի ասած, հանձնվեց, քանի որ խեղտող հնարք էր կատարվում
իսկ այդ խեղտող հնարքից պաշտպանվելու միակ ձևը հանձնվելն էր, որովհետև բռնվասկը շատ ուժեղ էր և այդ բռնվասկը գրեփլինգ մարտարվեստից է վերցված, քանի որ MMA-ը մի քանի մարտարվեստ իրեր հետ միքսում է և ստանում այս մարտարվեստը։ Ու տեսնում ենք նրան, բոլորը ողջունում են հաղթանակի համար, փայլուն հաղթանակ էր, և ահա տեսնում ենք Ղուլինյան սպորտ մենեջմենտի հիմնադիր պարոն Ղուլինյանին, որը հենց պարգևատրմանը գոտին կապեցին մեր ամին ֆայադի հաղթանակի շնորհիվ։ Ահա տեսնում ենք, նա իր մարզիչին է ողջունում և նրանց կազմակերպիչներին։ Այո, փայլուն հաղթանակ, երկու խոսքով կարելի ամփոփել, ինչ կատարվեց հենց առաջի ռաունդում, պարոն Ազիզյան նա low kick հարված բաց թողեց, Միրանը լավ ակտիվ սկսեց, բայց հատակին արդեն կարծես թե հաղթեց Ամին Ֆայադին։ Դե միանշանակ հարվածից հետո low kick շատ ծանր հարված բաց թողեց Ամիր Ֆայադին, որից հետո չնայես կարողացավ MMA-ի ինքը գցում կատարել ու գետնին, հա, այսպես ասած, խեղտող հնարք օգտագործել, ինչը որ բերեց իրեն հաղթանակի։